Լրիվ այդ բոլորին ժողովուրդ ջան, դե դավը դիսյան գեյմինգո հայր, այսօր այդ մեծական ակաունտների աբզորն է, հայր, որ կտեսնիք այդ վերնագիրը, գողացել եմ բաժանորդի ակաունտը, դի չի նշանակի, որ ես կամեմ, բրի մտնիք չատի մեջ հավայի բաներ կրեք, դիք այս կոնտենտի իմաստն է, հայր, բաժանորդներով, որ ուժեղ ակաունտներ կուտա, կնգարենք, կծենք YouTube-ով, դուք էլ ունեք, կրակոպշից օգնեք, ես է աբզոր կենեմ, այս չեմ. Մեր խոսքով բերեք անսնտ ակաունտի աբզորին, դուք է լայքերը տրեք պարտիս տեղեք ալիքին, որ հասնինք 1000 շխարգություն է նացինք, ուրեմն զենքերը վերջում, ստեք տեսնիք լիկը, շորեր, ես տոք չուս կուտամ, ոս կոզանցում է խաշոս չէ, սանքով չէ, ես շորենցիք տեզեքը պեսան, բոպշեմ լիկը մի ֆիգներ, հայր, նայք դուք ինչ ես կա ու մոր հետաքրքիր բան կա կրպաուզատա նայետ ստեպիկներն է ուժը կասկեքը ուրեմ միֆիկ կասկա մեր վարգյան ինտերնետը ոպշեմ ես է ստե գլուխները լիկը միֆիկ գլուխներ ստե լեգենդար կեքը ու տեղետ այս ուժողությունները Este iselunii tezeți caza nețiune se chete ci dec să-mi mannac Aș, agnes ne reuge Tezeți Antimagnerea Aș ստվինք սետերից է լմյատ նայնք ինձ սետեր ունի աղբերը ինձ ունգ են հրջով ուղ զահաց իմ տիրել վերխերն են ինս է ունի սիկ սիկ ոպշում կազանություն սևը կապտը վերխը Ստե իրեկատ կտեսնիք մի ֆիքսում կա, սունկ եք էլ չտնամ, ոպշում նայք ինչ որ կա Շալվարներից նայք ինչ ունի Աղբերը, ունի կազանությունը ունի Կաբուց սետը վուլ ունի, նոր բոմբությունը բրոշպես սետը Եսպես եմ շատ կսիրեմ Սի ավտոները պերեք նայենք, ստե ինչ կտեսնիք հինգատ Ուազիկ, Մայս տուրիկ, յոթա տաճա, չէ վեցը տաճա մետ բգծի, ստե լիկը մոտոն էր ուժեղ, հագի, լոտկը, ուստոնք, էմոթյանները տեսակ հայր, ուստոնքները, կազան ակաունտ է ոպշը ես ես ենք են նեք նայնք իս ինչը ավնած պարշուտները ես են կրոնոտները իշկն շոտը ունլիկները ինգատ մարցերյալ ունի հայր Ստեք տեսնիք աուգը, արպալետը, գիրոն չորս լևել, ենց մի կրահանը հինք, յումպիգը մեկ, այս սկարպենը մեկ, այս մեզ յումպիգը չորս լևել, այս նոներկու լևել հայր, այս կայսը մեկ, 24-ը կիլչատ, մինիգը մեկ, ուզին կիլչատ, 24-ը մեկ, 16-4-ը մեկ, կարել է կիլճատ է, տպն իրեք է, կալաշն է համը կիլճատ, պրոստը պոմբություն ես կալաշը, վեկտերը մեկ է, սկարել է մեկ է, ու շուտը խուլ լևել հայլ ճախ տեսնը, կազան ակաունտը պրոստը հայլ, որ որսպես ուժեղ ակաունտներ ունի, հայր տվեք աբզոր կենեմ,
վիդեոյի տակ հավաքենք լիքը լայքեր, պատմեմ ինք ալիքին ու կսպասենք հետագա բոմբ վիդեոներին ու ստրիմներին։ Հաջողություն Հայաստան։